Սավել Բաբայանը վերադարձել է։ Ինչ է սպասում Արցախցին։ Լավ արա, իրան հայրենիքն է վերադարձի։ Սպասում եք այսինքն։ Ես էստեղ չեմ, չեմ ճանաչում։ Ես հույր եմ։ Շատ էլ լավ արա։ Հա։ Հա։ Ինչ եք սպասում նրանից։ Ամեն ինչ է սպասում եք նրանից։ Ոխ լավ աննական, որտե։ Այսինքն սպասում եք նրա վերադարձը։ Անպայման։ Հա։ Նա ինչ կարող է տալ Արցախին։ Ինչ։ Ինչ եմ միջանում այն պատերազմի վաղթը տուվալա։ Մենք էլ կարող ատա։ Ես 90 թվականից սերունդ եմ Ղարաբաղում ծնված ու մեծացած, շատ մեծատառով մարդ էր։ Ինքը դեռ մեր նախարարը լինելով պաշտպանության բանակի շատ մեծատառով հարգարժան մարդ էր։ Ուղղակի ոմանց աչքը երևի չէր վերցրել ու նրա հետ չարավաստիկ ինչ-որ պատմություն ա եղել։ Բայց նա ու իր ընտանիքը, կարամ ասեմ, բարի գալուստ Արցախ աշխարհ, նա հերոս էր, իսկական հերոս, ով որ կռիվ ա արել Արցախ խողերի համար, ով որ իրոք պատերազմի դաշտում եղել ա մարտունակ, ու նրա նման մարդու համար միշտ էլ բաց պետք ա լինի Արցախ աշխարհի դռները։ Տենանք ինչ ա կատարելու, ինքը ոնց ա էս սիտուացիային նայում։ Ինչ կարող ենք տալ Արցախ։ Եվ խորհուրդներ, եթե լսեն։ Ինքնելա էլի տենց ասում։ Կարծիքը հնչում, որ իրեն տեսնում են որպես պաշտպանական բանակի հրամանատար։ Դուք տեսնում եք իրեն պաշտպան։ Ոչ։ Ինքն էլ չի, երևի չի գնա այդ պաշտոնին։ Յուրաքանչյուր նոր փոփոխություն նոր ակնկալիքներ է բերում։ Մենք համոզված ենք, որ արձիվը միշտ էլ արձիվ է լինում։ Նա երբեք չի փոխում, նա իր տեսակի մեջ չի փոխվում։ Ժողովուրդ շատ ակնկալիքներ ունենք, մենք գիտենք, որ համաձայնության միջոցով ամեն կերպ ամեն ինչ անելու են այնպես, որ Ղարաբաղի համար եւ ժողովրդի համար բարենպաստ պայմաններ ստեղծեն, թե քաղաքական դաշտում, թե սոցիալ-տնտեսական հողում։ Հնչում եք ցանկությունը, որ Բաբայանին տեսնեն որպես պաշտպանական բանակի հրամանատար։ Իսում եք այդ կարծիքը։ Նա արդեն եղել է պաշտպանական բանակի հրամանատար եւ իր անձի ամբողջ վեհությամբ հաստատել է այն միտքը, որ իրոք ինքը արժանի է դրան, բայց այսօրվա վրա երևի փոխադարձ համաձայնության ձևով իհարկե իշխանությունները կգտնի, որ նա իր արժանի տեղ ունի մեր Արցախի կառուցման գործում եւ իր համապատասխան արժանավույն տեղը կգտնի։ Համենայն դեպս նա արծիվ է եւ պետք է իր արծվի կոչմանը հավատարի մնա։ Այդ է կարծում ամբողջ ժողովուրդը։